Այս կառույցն իր ճարտարապետական լուծումներով ու նշանակությամբ բացառիկներից է, քանի որ այն աղոթատեղի էր ոչ միայն ժողովրդի, այլև հատկապես մարտի գնացող զինվորների համար։ Զորքը կանգնում էր դրսում, եկեղեցու դիմաց և պատերազմ գնալուց առաջ խոսքն ուղում առաստված, տալով երդում ու ստանալով օրհնություն։ Բաց երկնքի տակ Եղեգիսի զորաց եկեղեցին է։ Վայոցձորի մարզկենտրոն Եղեգնաձորից մոտավորապես 18 կիլոմետր հյուսիսային ուղղությամբ է տեղակայված Եղեգիս գյուղը, որի արևելյան մասում է գտնվում 14-րդ դարի զորաց եկեղեցին։ Այն հայտնի է նաև Սուրբ Ստեփանոս զորաց տաճար անուններով։ Օրը միջնադարում Օրբելյան իշխանական տան կողմից եղել է նստավայր, կոչվել է նաև Ավան։ Շատ հարուստ է այստեղ հուշարձաններով, մի փոքր բնակավայրում կա արդեն մի քանի եկեղեցիներ։ Եկեղեցին կոչվում է զորաց եկեղեցի, կառուցվել է եպիսկոպոս Ստեփանոս Օրբելյանի կողմից, դա մոտավորապես 1330-ական թվականներին, ճշգրիտ թվականը հայտնի չի, թեև արևելյան ճակատի խորշերի վրա արձանագրություն կա լրիվ տոհմաբանական շարադրանքով, թե ում թորն է, ում որդին է և այլն։ Ցավոք սրտի թիվը, կառուցման տարեթիվը նշված չէ։ Զորաց եկեղեցին եզակի տիպի կառույց է, համարվում է բաց խորան, սա ի սկզբանե երևույթին կոչված է եղել հայոց զորքին բանակին օրհնելու համար, և այստեղ ուրեմն եռակամար է արևմտյան ճակատից, հա, ունի խորան և երկու ավանդատներ հյուսիս և հարավային մասերում։ Ինքը ամբողջությամբ շրջապատված է պարսպապատով, շատ հետարքիր մուտք ունի, տենց կիկլոպյան շարվածքով, մեծածավալ բազալ քարերով կամ որցաքարերով, շրջապատված է նաև կենցաղային ու տնտեսական կառույցներով և մասնագետների կարծիքով եղել է այստեղ վանք, դպրատուն, որտեղ ստեղծագործվել է, հա, և վանքապատկան ծառայություններ է մարտացվել։ Հուշարձանը մի անգամ վերանորոգվել է երևույթին միջնադարում, դա ակնհայտ է, իսկ հետագայում 70-ական թվականներին է վերանորոգվել։ Սյունիքի իշխանապետ Ստեփանոս Տարսայիչ Օրբելյանը, ով մատենագրական աղբյուրներում հիշատակվում է որպես Սյունյաց մետրոպոլիտ, բացի հոգևոր գործունեությունից նաև շինարարությամբ է զբաղվել։ Ճարտարապետական նշանավոր կոթողներից զորացը հենց նա է կառուցել այն շրջանում, երբ հայոց իշխանները պայքարում էին թուրքական ցեղերի դեմ, ու զորքն այստեղից օրհնություն ստանալով մեկնում էր պատերազմ։ Սովորաբար եկեղեցիները բազմաթիվ դեպքեր ունենք, որ միշտ կառուցվել են հեթանոսական շինությունների վրա։ Այս դեպքում մենք ունենք նման հիմքեր ենթադրելու, որ այս եկեղեցին էլ կառուցվել է այլ շինության հիմքի վրա։ Ոնց որ թե չէ, այդ առումով ուսումնասիրված էլ չէ, բայց կարծում եմ, որ այդ ավանդույթը ավելի շատ վաղ միջնադարում է եղել և ոչ թե, ասենք թե ծաղկուն միջնադարում։ Այստեղ ինչ-որ մի գավթի կամ ժամատամպես մի բան են ուզեցել կառուցել կոպտատաշ քարերով, այսպես հողի, կավահողի շաղախով։ Միակ հետարքիր բանը որ կա, շքամուտքի մասն է, որից բեկորներ են պահպանվել։ Վերանորոգման հետ և գավթի կառուցման հետ ըստ երևույթին վերանորոգվել է նաև բեմական մասը, նույն ոճով է։ Քիվերը արևմտյան ճակատում ունենք, քիվերը, ծածկասալերը, դրի ձևը փոխվել է։
Միջնադարյան եղեգիսը հայտնի ու նշանավոր բնակավայրերից մեկն է եղել։ Հին ձեռագրերում Վայոց ձորգավառն անգամ հիշատակվում է ի երկիրն, որ կոչի եղեգիս։ Իր ծաղկուն շրջանն իհարկե կապվում է օրբելյանների հետ։ 13-ից 14-րդ դարերում եղեգիսը Հայաստանի հարուստ համայնքներից մեկն էր, լինելով օրբելյանների իշխանական տոհմի նստավայրը։ Հետարքիր հարթավայր կա, ըս երևույթին զորք այդտեղ է շարվել, որովհետև այս ամբողջ տարածքում միակ հարթավայրը այստեղ է, ըս երևույթին այդ նպատակով էլ արել են։ Ի դեպ ասեմ, այստեղ շատ հետարքիր ճարտարապետական ոչ կա, տանիքի ծածկասալերի հետ կապված, մոտեցեք, ես ցույց տամ։ Ուրեմն այստեղ ծածկասալերը ավարտվել են այս տեսակ զարդանախշերով, որը շատ հետարքիր գոտևորել է, հա, այսինքն նորից բովանդակություն է ստացել։ Սրանք եղել են եզրային քիվերը, այս տեսակ, քիվի շարունակությունն է, բայց ինքը հանդիսանում է որպես ծածկասալ։ Այստեղ տեսեք ցին ծածկասալերից բեկորներ են պահպանվել բավական, որի հիման վրա մենք փորձում ենք վերականգնել իր նախնական տեսքը։ Այս գավթի մուտքի կամարներն են, ըս երևույթին ժամանակին եղել է։ Մենք չենք կարող սա վերականգնել, քանի որ բարձությունը շատ ենթադրյալ է։ Որքան կտևեն վերանորոգման աշխատանքները։ Մենք որոշել ենք այս տարի ավարտել շինարարությունը, ծածկասալերը ավարտելուց հետո կարվի պատերի ամրացումը ներարկման միջոցով, կմաքրվի, տարածքը կբարեկարգվի, այս նախատեսված է նաև վերանորոգել կամ կոնսերվացնել պարսպա պատերի այդ պահպանված հատվածները, այս կենցաղային կառույցները, այստեղ փոքր բարեկարգումներ անել, հարմարավետ աստիճաններ ստեղծել բարձանալու իջնելու համար։ Ինքը բաց խորանն է, այսպես եռակամար բանով, կողքերը ավանդատներն են, ինքը ուղղանկյուն հորինվածք ունի դրսից, իսկ ներսից ավանդատներն էլ միջալուս խորաններ ունեն, փոքր նեղ լուսամուտներով լուսավորված, մեկ արևելքից և մեկական ու հարավից և հյուսիսից։ Այստեղ կա շատ գեղեցիկ որմնապատ խաչկար, աստվածամոր զարդապատկերով, շատ հետարքիր պարս խաչկար է, այվ ընդ տպավորությունը թեսա առաջի խաչկարերից լինի, հա, 9-10-րդ դարերի, շատ պարզունակ, բայց շատ լավ նկարված։ Արձանագրություններ կան խորշերի, լուսամուտների և արձանագրությունները շինարարական են և տոհմածառի նկարագրությամբ, հիմնականում վերաբերում է Ստեփանոս Օրբելյան եպիսկոպոսին, որը թողել է։ Ինքը ընդամենը այս լուսամուտն է արևելյան, որ խաչի պատկերով է ներփակված, հա, և այստեղ ցավոք հիմա փակ է, չի երևում այս խորշերը։ Այս երևույթն էլ օրինակ շատ բնորոշ է, տեսեք, այս խորշերը, որ արել են, ինքը ներսից… Հավ հետաքրքիր լուծում են տվել, նայք… Այս ստորին մասը նայեք, տեսեք, այս ստալակտիտային այդ անցումով, ավելի նեղացրել է, այստեղ մի հատ գոտի է ստացել, որի վրա էլ արձանագրություններ արվել են։
տարածքը, քանի որ շրջապատված է եղել բարձպապատերով, մուտքը արևելյան կողմից է, եւ ըստ երևույթին արևելյան կողմից է եղել հիմնական շարժումները, ոչ թե արևմտյան կողմից։ Դա շատ հաճախ շատ ընդունված ձև է, նմանատիպ բան կա նաեւ Հախպատում։ Հախպատի գլխավոր մուտքը, ասենք թե արևելյան կողմից է, այսօրվա մուտքը, որ արևմուտքից է, դա հետո է արված, էլի։ Դա թույլ է տալիս ինչ որ առումով շրջանցել, դիտել, ամբողջ ընկալել, հետո նոր մուտք ունենալ։ Մեծածավալ քարեր են, կիկլոպյան շարված հիշեցնող հնարքով, և քարերն էլ շատ մեծածավալ որցաքարեր են, անմշակ, միայն մշակված էր մուտքային մասը։ Տարածքում եթե պեղումներ իրականացվեն, բացահայտումներ նոր կունենանք, որովհետև շատ հարուստ տարածք է։ Անպայման, այստեղ ամեն մի փոքր հողակտոր լուրջ պատմական քնագիտական նյութերա իր մեջ պարունակում, երևի տեսած կլինեք, թե այդ այգիներում այդ դեռ պահպանված խաչքարերը կամ եկեղեցիները շատ հետաքրքիր են, շատ այստեղ Բագրատունյա շրջանի, հավանաբար Հովհաննես Բագրատունու ժամանակ կառուցած եկեղեցի կա, որը հետագայում վերանորոգվել և մինչև 17-18-րդ դարերը նորոգվել է։ Եռանա բազիլիկա, որը արժի դա դրա վերանորոգումով զբաղվել և այս բնակավայրը այդ առումով կծաղկի։ Օրնություն են վերցրել, որ օրնված գնան կռիվի։ Կառուցել են այս եկեղեցին զինվորների համար, այս միակ եկեղեցին է, որ կառուցվել է զինվորների համար օրնություն ստանալու։ Զորայությունը նկարվել է Սասունցի Դավիթի ֆիլմը։ Աշխատում ենք լինել այն եկեղեցիներում, որոնք որ խոնարհված են, որովհետև այդպես է, չէ, եկեղեցին ինքը հզորանում է ցանկացած քրիստոնյայի աղոթքով։ Շատ հաճելի է, որ կանք ստեղ։ Իհարկե մենք ձգտում ենք բոլոր խոնարհված եկեղեցիները լինել։ Առաջանքում ենք դալին։ Վայոց զորից եմ ես, սիրտս չգիտեմ, այդ սարերումա, ձորերումա չգիտեմ։ Ցի վերանորոգման աշխատանքները պետություն մասնավոր համագործակցության հիանալի օրինակ է։ Այցելություններն այստեղ չեն դադարում անգամ բարեկարգման աշխատանքների ընթացքում։ Բաց երկնքի տակ եղեգիսի Զորաց եկեղեցիներ։